Այս տարի հունվարի 26-ից 30-ը ըստ հայ առաքելական Սուրբ եկեղեցու տոնացույցի առաջվորած պահքն է, այն հաստատել է մեր հավատքի հայր Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, որը դուրս գալով խոր վիրապից 65 օր քարոզեց Սուրբ Ավետարանը, իսկ վերջին 5 օրերը ծոմապահություն նշանակեց ողջ ազգի համար։ Ուստի այս պահքը հատուկ է միայն հայ եկեղեցուն, նրա ինքնուրույն սովորություններից մեկն է եւ համարվում է հայոց ազգային առաջին պահքը։ Մեր նախնիներն այս պահքը շատ խիստ են պահել, հանապազաղ աղոթելով եւ իբրև սնունդ ընդունելով միայն հաց, աղ եւ ջուր եւ դարերի խորքից փոխանցել են այն մեզ։ Արագածոտնի թեմա կարևորելով պահքի եւ ապաշխարության նշանակությունը հորդորում է իր զավակներին անխափան անցնել այս ազգային ընթացքը ի բժշկություն հայոց ազգի մարմնի, մտքի եւ հոգու եւ հրավիրում բոլորին պահքը սկսել հատուկ կարգով, որ կոչվում է կանոն գիշերային ժամ ու աղոթից, որ կատարի վերածանր հիվանդացի բժշկություն ցավոց եւ ի քավություն հանցանած։ Այն կկատարվի հունվարի 25-ին աշտարակի Սուրբ Մարիաննե եկեղեցում ժամը 19:00-ին։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունը հունվարի 27-ին սահմանված ոչ աշխատանքային օրում չի չեղարկելու ամրագրումները եւ դրանք կսպասարկի հունվարի 24-ին շաբաթ օրը։ Ամրագրված անձինք պետք է ներկայանան վայր ամրագրված ժամից առնվազն 15 րոպե վաղ։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունից հայտնում են, որ 20.01.2026 թվականին ընդունված Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում կատարված լրացման համաձայն հունվարի 27-ը սահմանվել է ոչ աշխատանքային օր։ Քաղաքացիների հարմարավետությունն ապահովելու համար ծառայությունը չի չեղարկում արդեն իսկ կատարված ամրագրումները եւ դրանք սպասարկելու է ամբողջ ծավալով հունվարի 24-ին։ Հունվարի 27-ին միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության կողմից մատուցվող ծառայությունների համար նախապես հերթագրված անձինք կսպասարկվեն հունվարի 24-ին շաբաթ օրը։ Ծառայությունից կրկին հիշեցնում են, որ հունվարի 24-ին սպասարկումը կկազմակերպվի բացառապես հունվարի 27-ին հերթագրված անձանց համար, ինչպես նաեւ կտրամադրվեն 2026 թվականի հունվարի 23-ի դրությամբ հանձնելու ենթակա անձնագրերն ու նույնականացման քարտերը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պարգևատրման կարգադրություն է ստորագրել, ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասի 22-րդ կետով եւ պետական պաշտոնների եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքի 22-րդ հոդվածով կարգադրում եմ ազգային ժողովի աշխատակազմի պետական ծառայողներին խրախուսել միանվագ դրամական պարգևատրմամբ համաձայն հավելվածի։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Առաքելյանին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով ապահովել համապատասխան վճարումների կատարումը, ասված է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կարգադրությունում։ Դավոսի համաշխարհային տնտեսական ֆորումի շրջանակներում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպում է ունեցել Coca-Cola ընկերության գործադիր տնօրեն Գորան Բոգդանովիչի հետ։ Հանդիպման ընթացքում բարձր է գնահատվել Coca-Cola ընկերության եւ Հայաստանի միջև շուրջ 3 տասնամյակ ձևավորված արդյունավետ եւ կայուն համագործակցությունը, ընդգծելով դրա նշանակալի ներդրումը երկրի տնտեսության, աշխատատեղերի ստեղծման եւ սոցիալական պատասխանատվության նախաձեռնությունների իրականացման գործում։ Զրույցի ընթացքում կողմերը քննարկել են փոխգործակցության հետագա անլայնման հնարավորությունները, մասնավորապես արտադրության զարգացման, նոր ներդրումային ծրագրերի, ինչպես նաև շրջակա միջավայրի պահպանությանն ու կայուն զարգացմանն ուղղված նախաձեռնությունների համատեքստում։ TikTok սոցիալական հարթակում տարածվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար իբր սոցիալական հիմնադրամից 300,000 դրամ նպաստ ստանալու հնարավորության մասին հրապարակումներ սահմանափակ ժամանակահատվածում հղմամբ անցնելու եւ դիմում ներկայացնելու միջոցով։ Այս մասին ահազանգում է ներքին գործերի նախարարությունը։ Սակայն իրականում այս եղանակով հանցագործները կրկին անգամ փորձում են ձեռք բերել ձեր անձնական եւ բանկային տվյալները, ինչը հետագայում կարող է հանգեցնել ձեր դրամական միջոցների հափշտակմանը։ Ներքին գործերի նախարարությունը հորդորում է չանցնել կասկածելի հղումներով, չլրացնել դիմումով պահանջվող որևէ տվյալ։